Բարև ձեզ։ Եթերում տեսակետն է։ Տեսակետի հյուրն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Միանգամից հարցս։ Վանաձորում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են սպասվում արդեն հաջորդ շաբաթ, ընդամենը մնացել է 7-6-7 օր, և ինչպես է գնահատում ընտրական քարոզարշավի դաշտը այս պահին։ Գիտեք, քարոզարշավի, մենք իհարկե իրականացնում ենք քարոզարշավ, բայց ես կարևոր եմ համարում, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները և մասնավորապես Վանաձոր քաղաքի ընտրողները ճիշտ պատկերացում ունենան, որ քարոշչությունը ում քարոշչությունն է, ինչ եմ այսպես ասում, որովհետև գիտեք, որ հանրապետական կուսակցությունը հանդես է գալիս Մամիկոն Ասլանյանի գլխավորությամբ ցուցակը, և այս ամեն ինչի մեջ շատ կարևոր կոնտեքստ կա. Սերժ Սարգսյանը ըստ էության փորձում է այսպիսով ոչ թե հանդես գալ սեփական դեմքով, այլ ուրիշ դեմքեր, որոնք նախկինում տեղական ինքնակառավարման մարմինների կամ պետական բարձրաստիճան պաշտոնյա չեն եղել, այդպիսով փորձ է անում ստանալ ժողովրդի և ընտրողների քվեն։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները շատ հստակ արձանագրեն, որ ընտրությունները, թիմ ընտրությունները ունեն շատ հստակ քաղաքական կոնտեքստ։ Մամիկոն Ասլանյանի և հանրապետական կուսակցության օգտին քվեարկողը քվեարկում է ուղիղ Սերժ Սարգսյանի և հանրապետական կուսակցության հանրապետական ամբողջ հանրապետության մասշտաբով։ Նրանով նա վստահության քվե է տալիս, այսինքն հնարավորություն է տալիս, որ այն պրոցեսները, որոնց արդյունքում այսօր արդեն 300,000 մարդ լքել է Հայաստանի Հանրապետությունը և արտերկնում է բնակվում, ըստ էության ասում է հանրապետական կուսակցություն և Սերժ Սարգսյան, ճիշտ է կարել, որ կառավարել է երկիրը այնպես, որ 300,000 մարդ ձեր գործունեության արդյունքում հեռացել է Հայաստանի Հանրապետությունից։ Այս շատ կարևոր ֆենոմեն է, դուք գիտեք, Գյումրիում էլ հանրապետականը հանդես է գալիս Բալասանյան դաշինք անունով, այսինքն մարդիկ ամեն ինչ անում են, որ իրենք չերևան, ինչ-որ մարդկանց են բերում, որպեսզի նրանց միջոցով կարողանան ըստ էության խափեությամբ քվե կորզել ժողովրդից, ինչու եմ ասում խափեությամբ, որովհետև անընդհատ մարդկանց ասվում է, որ գիտեք ինչ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, դրանք քաղաքական կոնտեքստ չունեն, դրանք քաղաքական ընտրություններ չեն, դրանք աղբի ու թփի մասին են այդ ընտրությունները։ Իհարկե քաղաքը և նրա տնտեսությունը շատ կարևոր են, բայց եկեք չմոռանանք, որ առաջին անգամ Վանաձորում, մասնավորապես և Գյումրիում կուսակցությունները հանդես են գալիս ոչ թե անհատ թեկնածուները, այլ կուսակցությունները, մարդիկ պետք է քվեարկեն առաջին հերթին կուսակցության օգտին և ուրեմն նաև կուսակցության վարած քաղաքականության օգտին։ Այս առումով ես շատ կարևոր եմ համարում, որպեսզի ընտրողները ընկալեն այս կոնտեքստը, այս նրբությունը։ Դուք նշում եք, որ Սերժ Սարգսյանը հանդես է գալիս Մամիկոն Ասլանյան թեկնածուի, այսպես ասած, անունով հանրապետական կուսակցության, բայց երբևէ ես չեմ հիշում, որ Սերժ Սարգսյանը բացի նախագահական ընտրություններից ինչ-որ մի այլ անունով էլի հանդես է եկել։ Դուք նշեցիք ձեր խոսքում, որ այս անգամ էլ այսպես է։ Ես ինչու ասցի, շատ ճիշտ եք ասում, ես ինչու դա ասցի, տեսեք, այսօր Հայաստանի մոտ 1000 համայնքի ղեկավարների 90%-ը հանրապետական կուսակցության անդամներ են, բայց այդ մարդիկ, ովքեր քվեարկել են, ասենք ես մեկը գյուղի իրանց դասարանցին է, մյուսը հարևանն է, երրորդը եղբայրն է, իմ ասածը այն է, որ նրանք թեկուզ իրենց դասարանցու օգտին քվեարկելով, որը հանրապետական կուսակցության կողմից է առաջադրվել, նրանք քվեարկել են Սերժ Սարգսյանի օգտին։ Եվ ինչու՞մ է կայանում խափեությունը, հիմի կարող եք հարց տալ, խափեությունը… Այսինքն ձեր ընկալումն է այդպիսին։ Կարծում եմ, երբ որ դուք խոսում եք ձեր ընկալումների մասին, ես խոսում եմ իմ ընկալումների մասին, բայց սա քաղաքական իրողություն է, եթե որևէ մեկը հանրապետական կուսակցության օգտին ձայն է տալիս,
հանրապետական կուսակցության առաջադրած տեղնացույի օկտին ձայն է տալիս, ուրեմն նա քվեարկում է հանրապետական կուսակցության օկտին, ուրեմն քվեարկում է այդ կուսակցության լիդերի օկտին։ Նույն տրամաբանությամբ տեսեք, մենք հանդես ենք գալիս, ես արդեն ասացի, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ եմ, եւ Վանաձորի ավականու ընտրություններին մասնակցում է նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը գլխավորում է Վանաձորի ավականու վերջին 4 տարիներին միակ ընդդիմադիր անդամ Արամ Խաչատրյանը։ Եվ ձեր թույլտվությամբ ասեմ, որ Արամ Խաչատրյանը այս ընթացքում ավականու բոլոր նիստերին հանդես է եկել ընդդիմադիր դիրքորոշումներին, դիրքորոշումներով։ Ես շատ կարևոր եմ համարում կենսագրության նախորդ փուլի մասին, Արամ Խաչատրյանը եղել է զինվորական եւ 2008 թվականին նա եղել է գումարտակի շտաբի պետ, մայորի զինվորական կոչումով, եւ բանակից հեռացվել է, որովհետեւ 2008 թվականին հրաժարվել է կատարել ժողովրդի դեմ խաղաղ ցուցարարների դեմ գործողություններ կատարելու եւ գործողություններ նախապատրաստելու հրամանը։ Բայց վերադառնալով մեր խոսակցության սկզբին, ես ուզում եմ ասել, բոլոր նրանք, ովքեր Վանաձորի ավագանու ընտրություններում կքվյարկեն Արամ Խաչատրյանի օկտին, քաղաքացիական պայմանագիր կուսակցության օկտին, այդպիսով նրանք քվյարկում են նաեւ իմ օկտին։ Եթե որևէ մեկը ուզում է, որ օրինակ աջակցի քաղաքացիական պայմանագիր կուսակցության գործունեությանը, անձամբ իմ քաղաքական գործունեությանը, ուրեմն Վանաձորի ավագանու ընտրություններում նա պետք է քվեարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օկտին եւ Արամ Խաչատրյանի օկտին։ Իմիջայլոց ասեմ, ես շատ կարեւոր եմ համարում, որ մարդիկ տեղեկանան այս ընտրությունների ընտրակարգի փոփոխությունների եւ նրբությունների։ Մինչ դա ես եւս մեկ հարց ունեմ, նորից վերադառնանք քիչ առաջ հնչեցրած հանրապետական կուսակցության ներկայացի, ես չեմ հնչեցրել, դուք հնչեցրեցիք անունը, բնավ նպատակ չունեմ ոչ մի կուսակցությանը մեր քաղաքական հասարակական հաղորդման ընթացքում գովաբանել կամ հակառակը, բայց մի բան, եթե Մամիկոն Ասլանյանը, այսինքն եթե չլիներ համամասնական այս կարգը եւ լիներ մեծամասնական, ինչպես որ եղել է միշտ, եւ Մամիկոն Ասլանյանը ինքը առաջադրվեր առանց անկուսակցական որպես, դուք ինչպես կդիտեիք դա։ Գիտեք ինչ, Շվեյկը, Յարոսլավ Հաշեկի հերոս, մեզպիսի արտահայտություն ունի, ասում է, եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ես նրան քերի կասեի։ Այսինքն, եթե լիներ այդպես մոտեցումը, մենք գիտենք հետեւյալը, նախկինում Մամիկոն Ասլանյանը, եթե ուզում էր առաջադրվել քաղաքապետի թեկնածու, երբ որ հնարավորություն կար անհատապես առաջադրվելու, թող առաջադրվել, պատգամավորի թեկնածու, ես չգիտեմ նա եղել է թե չի եղել, բայց ինչքան գիտեմ, քաղաքական հասարակական քաղաքական գործունեությամբ ընդհանրապես չի զբաղվել, բայց եթե որևէ մեկը, ես ուզում եմ շատ պարզ արձանագրենք, որևէ մեկը համաձայնվում է գլխավորել հանրապետական կուսակցության ցուցակը եւ հանրապետական կուսակցության կողմից առաջադրվել որպես քաղաքապետի հնարավոր թեկնածու, ուրեմն նա իր վրա է կրում Սերժ Սարգսյանի վարած քաղաքականության ամբողջ պատասխանատվությունը եւ համաձայն է այդ քաղաքականության հետ։ Սա շատ կարևոր բան է։ Դե գիտեք ոնց, մի փոքր, իսկ ինչու, ասենք մարդը որպես մարդ, որպես անհատ, որպես կապ չունի դա կլինի Մամիկոն Ասլանյանը, թե այլ կուսակցությունների ներկայացուցիչներ, բնավ ուղղակի անձնական խոսակցություն չի այստեղ, քաղաքական խոսակցություն։ Եթե այստեղ մենք բերենք հենց կոնկրետ Մամիկոն Ասլանյանի պարագայում, բայց կարևոր չեք համարում արդյոք անձը և գործունեությունը։ Մենք երևի թե կհամաձայնվեք իմ հետ, որ տարիներ առաջ 90-ականների սկզբին, երբ որ Հայաստանը անկախ պետություն հրճակվեց, հանրապետական կուսակցությունը շարժվում էր ըստ իր գաղափարախոսության։ Հենց սկզբից ես նկատի ունեմ ակունքներից։ Ինչ պատահեց այդ ժամանակ։ Դուք հիմա անընդհատ փաստարկներ եք բերում նախագահի հետ կապված, բայց ոչ կուսակցության։ Այսա եմ ես ուզում մի փոքր բացառապես։ Նախ ես ուզում եմ ասել հետևյալը. ով է մասնակցում Վանաձորի ավագանու եւ այսպիսով նաեւ քաղաքապետի ընտրություններին, մասնակցող սուբյեկտը հանրապետական կուսակցությունն է, Հայաստանի հանրապետական կուսակցությունը։ Դուք չեք ասում անջատել։ Մի րոպե, հանրապետական կուսակցության ղեկավարը Սերժ Սարգսյանն է։ Եվ եթե որևէ անձ
լինի առաջին համար, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, համաձայնվել է ընդգրկվել հանրապետական կուսակցության ցուցակում, ուրեմն ինքը իր վրա է կրում այդ կուսակցության գործունեության ողջ պատասխանատվությունը, եւ այն ընտրողը, որը քվյարկում է այդ կուսակցության օգտին, կապ չունի Վանաձորում, Գյումրիում, Ղափանում, որևէ ուրիշ տեղ, ինքը ուղիղ քվյարկում է Սերժ Սարգսյանի եւ նրա վարչախմբի օգտին։ Սա ես ուզում եմ, սա պարզ, այստեղ նույնիսկ վիճելու հարց չկա։ Եվ ընդհակառակը բոլոր նրանք, ովքեր քվյարկում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, կարող եմ ասել, որ քվյարկում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության օգտին եւ անձամբ իմ օգտին։ Էնպես որ բոլոր նրանք, ովքեր ուզում են աջակցել կոնկրետ թեկուզ իմ քաղաքական գործունեությանը, ես նրանց կոչ եմ անում, խնդրում եմ անպայման քվյարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, եւ սա նշանակում է նաեւ, որ ինքս երաշխավորում են Արամ Խաչատրյանին որպես քաղաքապետի թեկնածու, եւ նրա քաղաքապետ ընտրվելու դեպքում կրելու եմ նրա գործունեության պատասխանատվությունը, եւ ինքն էլ իմ գործունեության պատասխանատվությունն է կրելու։ Քաղաքական գործունեությունը թիմային գործունեություն է։ Քաղաքականության մեջ դա ֆուտբոլի նման, ինչքան է ֆուտբոլիստ ուժեղ լինի, եթե դաշտում ինքը մենակ է դիմացի թիմը 11 հոգով, նա հաղթելու ոչ տեսական, ոչ գործնական շանս չունի։ Եվ մենք եթե կարելի է պարզաբանենք նաև ընտրակարգը, որովհետև շատերը շփոթում են, էլի տեսեք մեր խոսակցության մեջ էլ կա։ Իրականում սա ոչ թե քաղաքապետի ընտրություններ են, այլ սա Վանաձորի ավագանու ընտրություններն են։ Պետք է ընտրությունների արդյունքում ձևավորվի ավագանի, որն էլ կընտրի քաղաքապետ։ Իհարկե, եթե կուսակցություններից մեկը հենց քվեարկության արդյունքներով ստանա 40% ձայն, նա կստանա նաև բոնուս եւ իր ցուցակի առաջին համարը միանգամից կլինի քաղաքապետ։ Բայց սա նկատի ունեմ, այս ընտրակարգը պետք է մարդիկ լավ պատկերացնեն եւ լավ պատկերացնեն, որ այս ընտրություններում իրենք ոչ թե քվեարկելու են անձի օգտին, անհատի օգտին, այլ կուսակցության օգտին, այդ կուսակցության վերնախավի օգտին, այդ կուսակցության վարած քաղաքականության օգտին։ Շատ լավ, ես համաձայն եմ ձեզ հետ, ներողություն ընդհատում եմ, բայց կուսակցությունները ակտիվանում են ընտրությունների, այսպես վերջի շրջանում, մինչ ընտրությունները բնականաբար հասարակությունը ճիշտ է քաղաքականացված է, բայց կուսակցությունների գործնայության վերաբերյալ ինֆորմացված չէ, կարելի է համարել, որ շատ փոքր տոկոսով է ինֆորմացված։ Կապ չունի դա, ձեր կուսակցությունը կլինի, թե հանրապետականը կլինի, թե մյուս այլ կուսակցությունները կլինեն, եթե համաձայն եք ինձ հետ, որովհետև կուսակցությունները ոչ մի լրատվամիջոցով չեն ներկայացնում եւ ինչ որ մի ձևով նույնիսկ չեն ներկայացնում իրենց գործնայությունը, իրենց ծրագիրը, իրենց նպատակները։ Սա ես համարում եմ բաց, բայց եւս մի բան, դուք ասեցիք, որ կրելու եք ողջ պատասխանատվությունը հաղթանակի դեպքում։ Ազգային ժողովում շատ փոքր քանակով եք, չէ՞, ներկայացված ազգային ժողովում։ Մեր կուսակցությունը, փաստացի մեր կուսակցությունը ներկայացնող միակ պատգամավորն եմ ազգային ժողովում։ Ահա, եւ ձեր ինչպես եք պատկերացնում կրելու պատասխանատվությունը, ամբողջ պատասխանատվությունը, երբ որ երկրում իշխող կուսակցություն կա եւ մեծամասնություն կա։ Դե սկզբից Վանաձորի ավականին, երբ որ ժողովուրդը որոշի փոխել իշխանությունը, Վանաձորում էլ էս պահին կա գործող իշխանություն, չէ՞, բայց այս ընտրություններով մենք հույս ունենք, որ կլինի նոր իշխանություն, հետո էլ առաջիկայում խորհրդարանական ընտրություններ են, հույս ունենք, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում էլ կլինի նոր իշխանություն եւ այդպիսով ամեն ինչ կընկնի ձեր։ Այդտեղ է այն հարցը, որ ձեզ քիչ առաջ հիշատակած մորակրոջ եւ տղամարդու բանա, եթե լինի, եթե ոչ թե եթե լինի, դա մորակրոջ եւ քերու եւ մորակուրի հետ որևէ առնչություն չունի, որովհետեւ հոկտեմբերի 2-ին Վանաձորի ընտրողները կոնկրետ գնալու են եւ որոշում կայացնելու, եւ հիմա ոչ դու, ես խորհրդանական ընտրություններին ասեցի, խորհրդանական ընտրություններն էլ 2017 թվականի ապրիլին են գնալու, այսինքն դա բանը, մենք արդեն քերին եւ մորակույրը արդեն ծնվել են եւ մենք նրանց սեռը նախապես գիտենք, իսկ ընտրությունների արդյունքները որոշելու են բացառապես ընտրողները։ Հիմա այսպիսի մի բան, դուք ասում եք, որ ամբողջ պատասխանատվությունը կրելու եք դուք, դա պաշտոնապես հայտարարում եք եւ մի ամբողջ հասարակություն դիտում է մեզ հիմա, դուք անընդհատ իշխող կուսակցության ղեկավարին քննադատում եք, իշխող կուսակցությունը քննադատում եք, եւ դուք համարում եք, որ ձեր կուսակցությունը, որ ամենաանդիմադիրն է, ոչ թե ամենա, այլ ընդդիմությունն է,
Ճիշտ է, ճիշտ եմ ասում, թե չէ։ Այո, մենք դա որպեսզի ճշգրիտ լինենք, մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի մեկ ընդդիմություն, որովհետև համարում ենք, որ մեկ ընդդիմությունը իշխանությունը փոխելու կարևորագույն նախապայմաններից է, եւ այո, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հավակնում է լինել այդ մեկ ընդդիմություն։ Շատ լավ, դա իր հերթին, բայց որ ասում եք պատասխանատվությունը գրելու եմ, ինչպես եք պատկերացնում, երբ որ ձեր թեկնածուն օրինակ դառնա քաղաքապետ եւ ուղղորդվելու է ձեր կուսակցության եւ ձեր ծրագրերով, չէ՞։ Ոչ, ուղղորդվելու է առաջին հերթին Վանաձորի քաղաքացիներին տված խոստումներով։ Իմիջայլոց Արամ Խաչատրյանը եւ Վանաձորի մեր թիմը, նրանք հանդես են եկել յուրահատուկ առաջարկով։ Նրանք նախընտրական ծրագրում կոնկրետ դրել են Վանաձորի կոնկրետ խնդիրներ եւ մատնանշել են դրանց լուծման կոնկրետ ժամկետներ եւ պարտավորվել են, ասել են, եթե այս խնդիրներից որևէ մեկը, թեկուզ մեկը նախանշված ժամկետում չլուծենք, մենք կհեռանանք, հրաժարական կտանք։ Իհարկե ես համոզված եմ, որ Արամ Խաչատրյանը քաղաքապետ ընտրվելու պարագայում իր բոլոր խոստումները կետ-կետ կկատարի։ Ես ուրիշ բան նկատի ունեմ։ Մենք մեր ամբողջ ներուժը եւ քաղաքական, եւ որովհետեւ շատ խնդիրներ կան, որ կախված են նաեւ ընդհանրապես ֆոնից, ինչպիսի տրամադրություն է ստեղծվում այդ հարցերը լուծելու համար, եւ մենք մեր ուժերի ներածի չափով արդեն իսկ աջակցելու ենք, այսինքն քաղաքական աջակցություն ենք ցուցաբերելու։ Վանաձորի խնդիրները, զուտ Վանաձորի քաղաքային խնդիրները, նրանք վանաձորցիների լուծելու խնդիրներն են, եւ ես չեմ կարծում, թե այստեղ որևէ մեկի կողմնակի միջամտությունը կա։ Եթե կլինի քաղաքական աջակցության հարց, մենք այդ աջակցությունը նույնպես կապահովենք։ Ես ուրիշ բան նկատի ունեի, երբ Արամ Խաչատրյանը ընտրվի քաղաքապետ եւ լավ աշխատի եւ բոլորը տեսնեն, որ Վանաձորը իր տեսքով եւ էությամբ փոխվում է, Դա շատ օգտակար կլինի մեզ, մեր կուսակցության անձամբ ինձ համար, եւ եթե հակառակը լինի, շատ վնասակար կլինի, ես սա նկատի ունեմ։ Եվ ես առումով եմ ասում, որ ինչի, ասենք, Մամիկոն Ասլանյանը, պատկերացնելու համար, թե ինչ կանի Մամիկոն Ասլանյանը, պետք է տեսնել, թե ինչ արել Սերժ Սարգսյանը, որովհետեւ նրանք նույն քաղաքականությունը թիմային գործունեության թիմային տեսակ է։ Ես ուրիշ օրինակ բերեմ, տեսեք, նախորդ կիրակի օրը տեղի ունեցած Նոր Կյանք գյուղի համայնքի ղեկավարի ընտրություններում մեր կուսակցությունը հաղթեց, մեր կուսակցության առաջադրած թեկնածուն հաղթեց։ Եվ մենք հիմա բոլորը ասում են, որ ահա Նոր Կյանք գյուղը լինելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցության այցեկարտը։ Ինչպիսին կլինի Գարիկ Սարգսյանի գործունեությունը գյուղապետի պաշտոնում, մենք արդեն պատկերացում կունենանք, թե ինչպիսին կլինի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, երբ նա արդեն հանրապետության մասշտաբով լինի իշխանություն։ Իմիջայլոց ասեմ, Նոր Կյանք գյուղում մեր թեկնածուն հանդես էր գալիս 17 տարվա հանրապետական գյուղապետի դեմ, այսինքն հանրապետական գյուղապետներ, թեկնածու եւ ինքներ, եւ այն ժամանակ էլ ամբողջ գյուղում նրանք փորձում էին համոզել ընտրողներին, որ ահա մենք, դուք ընտրեք մեզ, մենք գիտենք, փորձում են տարբեր լծակներ օգտագործել, խոստումներ կորզել։ Նույնիսկ հանրապետական կուսակցության Արատի մարզային կառույցի ներկայացուցիչներից մեկը ինձ ասում էր, որ մենք գնահատել ենք ձեր թեկնածուի շանսերը եւ այդ շանսերը զրոյական են, որովհետեւ այսքան մարդ մեզ խոստացել է, որ ինքը կգա եւ մեր օգտին կհվարկի, որովհետեւ մեզնից կախված են, խաղող ենք ընդունում, տեղեկանք ենք տալիս, ես ենք անում, են ենք անում։ Բայց Նոր Կյանքի ընտրողը հասկացավ, որ ասենք այդ բանավոր խոսակցությունները եւ իրենց վրա գործադրվող վարչական լծակները կամ մի կերպ խոստում կորզելը ոչ մի կապ չունի։ Երբ որ ինքը մտնում է քվյախցիկ, ընտրողը բացարձակապես մենակ է, այդ թվում եւ Վանաձորում։ Եվ ինքն է 30 վայրկյան կամ 20 վայրկյան մենակ մնալու ընթացքում ինքը որոշում է ընտրությունների ելքը։ Ինչպես որ ես ուզում եմ նաև այս 20 վայրկյանի մասին, 30 վայրկյանի մասին կամ այս 30 վայրկյանի վրա հրավիրել նաև վանաձորցիների ուշադրությունը։ Այդ խոսակցությունները, թե քվեարկությունները վերահսկվում են, իրանք իմանալու են, ով ոնց է քվեարկել եւ այլն, դրանք բացարձակապես իրականությանը չեն համապատասխանում։ Նոր Կյանք համայնքում
ուրեմն մեր տեղնածուն բավականին լավ առավելությամբ հաղթեց հանրապետական 17 տարվա գյուղապետին, իմիջելես վերջին 14 տարվա ընթացքում սա առաջին անգամ է, երբ որ համայնքի ղեկավարի ընտրություններում հաղթում է ընդդիմադիր կուսակցության առաջադրած տեղնածուն։ Շատ լավ, ես շնորհավորում եմ այդ առիթով ձեզ, բայց նշանակում է կապ չունի հանրապետական կուսակցության ներկայացուցիչը եղել նախկին գյուղապետը, թե այլ կուսակցության, ուրեմն լավ չի աշխատել։ Այդինքն գյուղի բնակչությունը, գյուղը շատ ավելի փոքր մասշտաբներով գյուղի բնակչությունը տեսել է, որ այս մարդը լավ չի աշխատել, եւ եթե վստահել են այն մարդուն, որը որ կապ չունի էլի որ կուսակցությունից, մի գուցե ձեր տեխնացուն էլի լիներ հանրապետական կուսակցության կամ մի այլ կուսակցության ներկայացուցիչ, էլի իրեն ընտրեին, թե սա պայմանավորված է կոնկրետ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարկանիշով։ Այո, ուզում եմ տեսնել ձեզանով, թե Նիկոլ Փաշինյանով, թե փաստն այն է, որ Նոր Կյան գյուղում հաղթել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջադրած տեխնացուն, եւ դա շատ կարեւոր իրադարձություն է մեր կուսակցության կյանքում։ Երկրորդը, դուք տեսեք, ասում եք լավ աշխատել, վատ աշխատել, հիմա մենք բոլորս գիտենք, տեսել ենք, ակնհայտ է, որ Սերժ Սարգսյանը լավ չի աշխատել, ուրեմն սա համապատասխան արձագանք պետք է գտնի նաև Վանաձորի քաղաքապետի ընտրություններում, եւ պետք է վանաձորցին գնահատական տա հանրապետական կուսակցության գործունեությանը։ Ես ուզում եմ էլի մենք բոլորս ճիշտ հասկանանք, եթե որևէ մարդ համարում է, որ այսօր գործող իշխանությունը ենթադրենք իր ստեղծման օրից 2008 թվականից թալանում է իրեն, լավ չի աշխատում, ոչինչ չի անում, որ իր կյանքը ավելի լավանա, ուրեմն ինքը առաջին ամենակարևոր քայլը ինքը պետքա դեմքը վերարկի հանրապետական կուսակցության օգտին, եւ ընդ որում իմ կարծիքով պետքա դեմքը վերարկի ոչ միայն հանրապետական կուսակցությանը, այլև հանրապետականի արբանյակ հանդիսացող կուսակցությունների։ Լավ, դուք նշեցիք հանրապետական, մենք անընդհատ այսպես ենք հանրապետական քաղաքացիական պայմանագիր, գիտես ինչու այսպես ենք անում, այսինքն դուք համարում եք, որ այսպես մրցակցային դաշտում հանրապետական կուսակցությունն է մրցակի ձեզ։ Գիտեք ինչ, ուրեմն ընտրողը ունի 1 ձայն, եւ ընտրողը իր 1 ձայնը չի կարող 4 կուսակցության տալ։ Մեզ համար մրցակից են բոլոր այն կուսակցությունները, ովքեր մասնակցում են ընտրություններին, որտեղ էլ եմ ասում, ընտրողը մի ձայն ունի։ Եթե ընտրողը ունենար 4 ձայն, կլինեին 3 կուսակցություն, որոնց մենք մրցակի չենք համարի, բայց քանի որ 1 ձայն ունի, իհարկե ամեն ձայնը կարևոր է եւ վճռորոշ։ Շատ լավ, պարոն Փաշինյան, շատ կարևոր մի հարց։ 2-3 օր որվա պատմության, այսպես Facebook-յան գրառումների ձենելով եւ հայտարարություններով եւ կայքերով եւ տարբեր լրատվամիջոցներով շահարկվեց այն թեման, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը հայտարարությամբ հանդես եկավ, որով պայմաններ դրվեց ընդդիմադիր կուսակցություններին միանալու, կազմելու կոալիցիա եւ պայքարելու հանրապետական կուսակցության դեմ։ Ուրեմն Էդմոն Մարուկյանը հանդես եկավ հայտարարությամբ, որ սեպտեմբերի 22-ին լրանում է ինքնաբացարք հայտնելու վերջին ժամկետը, եւ նա կոչ արեց, որ ընդդիմադիր քաղաքական ուժերը ինքնաբացարք հայտնեն, այսինքն դուրս գան ընտրապայքարից, որպեսզի հնարավոր լինի, այսպես ասած, ընդդիմադիր ընտրողների ձայները չփոշիացնել։ Մենք անմիջապես արձագանքեցինք այդ հայտարարությանը եւ ասացինք հետեւյալը, որ եթե Լուսավոր Հայաստան կուսակցությունը առաջին հայտարարի, որ Սերժ Սարգսյանը եւ անձամբ Սերժ Սարգսյանը պատասխանատվություն է կրում մարտի 1-ի ոչռագործության համար, երկրորդ, Սերժ Սարգսյանը նախագահ իշխանության է հասել կեղծված ընտրությունների միջոցով եւ չի հանդիսանում լեգիտիմ նախագահ։ Երրորդ, եթե միջև ամսի 22-ի ժամը 18:00 Էդմոն Մարուկյանը ազգային ժողովում շրջանառության մեջ դնի Սերժ Սարգսյանի impeachment-ը, այսինքն պաշտոնից հեռացնելու նախագիծ, մենք համաձայնենք այս 3 պայմանների կատարման դեպքում, մենք էլ միջև ժամը 18:00 համաձայնենք ինքնաբացարք հայտնել, այսինքն մեր կուսակցության անունը հանել, որպեսզի ինչպես իրենք են ասում, ընդդիմադիր ձայները չփոշիանան։
Ինչու ենք մենք այսպես այսպիսի հարց դնում, որովհետև մենք ընդհանրապես լուրջ կասկածներ ունենք Լուսավոր Հայաստան կուսակցության ընդդիմադիր լինելու առումով։ Ինչու? Որովհետև Էդմոն Մարությանը արդեն 4 տարի ազգային ժողովի պատգամավոր է եւ պետական բյուջեի բոլոր նախագծերին քվեարկել է կողմ, վստահության քվե է տվել Հովիկ Աբրահամյանի կառավարությանը, վստահության քվե է տվել Տիգրան Սարգսյանի կառավարությանը։ Եվ այսինքն, ինչ նշանակում, ես ուզում եմ, որ հերոստատիտողները ճիշտ պատկերացնեն իրավիճակը, երբ որ կառավարություն է նշանակվում, կառավարությունը գալիս է եւ իր ծրագիրը ներկայացնում է ազգային ժողովում։ Եթե այդ ծրագիրը չստանա բավարար թվով պատգամավորների քվեները, այդ կառավարությունը համարվում է աշխատանքից ազատված, այսինքն ինքը ավտոմատ հրաժարական է տալիս։ Երկրորդը, պետական բյուջեի նախագիծը, եթե չի ընդունվում ազգային ժողովում, այդ կառավարությունը էլի պետք է հրաժարանք տա։ Այսինքն իր ողջ պատգամավորական գործունեության ընթացքում Էդմոն Մարուկյանը իր քվեով աջակցություն է հայտնել եւ Հովիկ Աբրահամյանի կառավարությանը եւ Տիգրան Սարգսյանի կառավարությանը, բայց քանի որ նրանք ասում են, նույնիսկ այս փաստերից հետո նրանք ասում են, այ մենք ընդդիմադիր ենք, մենք ընդդիմություն ենք, մենք ասենք շատ լավ, 3 քայլ կա, որից 2-ը պետքա բանավոր հայտարարությամբ։ Էդմոն Մարուկյանը ասի, որ Սերժ Սարգսյանը լեգիտիմ նախագահ չէ։ Էդմոն Մարուկյանը ասի, որ Սերժ Սարգսյանը անձնական պատասխանատվություն է կրում մարտի 1-ի ոչռագործության համար։ Եվ երրորդը, Սերժ Սարգսյանին պաշտոնանկ անելու նախագիծ ներկայացնի ազգային ժողով։ Ամսի 22-ի ժամը 18:00-ի դրությամբ 3 գործողություններից որևէ մեկը չեր արվել, եւ ուրեմն մենք շարունակում ենք ուժի մեջ համարել մեր այն հայտարարությունը, որ Լուսավոր Հայաստանը ընդդիմադիր կուսակցություն չէ, Էդմոն Մարուկյանը ընդդիմադիր քաղաքական գործիչ չէ, եւ ուրեմն մենք շարունակում ենք ընտրապայքարը եւ ընդդիմության բոլոր կողմնակիցներին, բոլոր նրանք, ովքեր ուզում են Հայաստանում իշխանապողություն եւ Սերժ Սարգսյանի հերացումը իշխանությունից, մենք նրանց կոչ ենք անում եւ խնդրում ենք քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտի։ Բայց շատ կոշտ պայմաններ չի դրվել ձեր կուսակցության կողմից Լուսավոր Հայաստանի համար։ Ինչ հայտարարելը, որ Սերժ Սարգսյանը նախագահական ընտրությունները 2013 թվականի օրինակ կեղծվել են, այդ կոշտ հայտարարությունա, այդքան բարդ հայտարարել, այսօր Հայաստանում չկա ընդդիմադիր քաղաքական գործիչ, որ նման հայտարարություն անելու դժվարություն ունենա, կամ ով դժվարություն ունի նման հայտարարություն անելու, նա ուրեմն ընդդիմադիր քաղաքական գործիչ չէ։ Այսինքն Էդմոն Մարուկյանը, եթե բարդություն ունի ես բարձրաձայնելու, ոչ միայն Էդմոն Մարուկյանը, հայկական վերածնունդ կուսակցությունը, որ անունը փոխել է, օրինակ երկիրը դարձել է հայկական վերածնունդ կուսակցություն, այդ կուսակցությունը նույնպես Սերժ Սարգսյանի հենարանն է եղել 2008 թվականից մինչև 2014 թվականն էլ եղել է կառավարության անդամ։ Հիմա ասում է, ես ընդդիմադիր կուսակցություն եմ, իսկ նրա համամասնական ցուցակը գլխավորող Արկադի Փելեշյան, եթե չեմ սխալվում, նոր հարցազրույց էին կարդում, փողանակ իրանց կուսակցության առաջնորդ Արտուր Բաղդասարյանի մասին դիֆերամտներ ձոնի, Սերժ Սարգսյանի հասցեինա դիֆերամտներ ձոնի։ Ինչ դուք համանում եք, որ նաև վերածնունդը ընդդիմադիր կուսակցություն չէ։ Ոչ միայն վերածնունդը, Վարդան Ոսկանյանի համախմբում մենք ընդհանրապես համարում ենք այն կուսակցությունները, որոնք դե ֆակտո կամ դե յուրե աջակցություն են ցույց տվել Սերժ Սարգսյանին, Վարդան Ոսկանյանը Սերժ Սարգսյանի կառավարությունում արտգործնախարար է եղել եւ ապահովել է արտաքին ճակատում Սերժ Սարգսյանի հասնելը իշխանության։ Եվ հենց Վարդան Ոսկանյանն է, որ խաղաղ ցուցարարների մահվան դատավճիռներ էր կարդում հանրային հեռուստաընկերության։ Հիմա ո՞նց են այդ մարդիկ, մենք ընդհանրապես կարծում ենք, ես ամ սեպտեմբերի 10-ի հանրահավաքին էլ ելույթ եմ ունեցել եւ ասել, որ հատկապես Վարդան Ոսկանյանը եւ Արտուր Բաղդասարյանը հայկական վերածնունդ, այդ օրինաց երկիրը, որ փոխեց անունը հայկական վերածնունդ, ես դրա քաղաքականության մեջ դա նոր երևույթ է, ես դրա անունը դրել եմ բեղեր պահել, ոնց որ մեկը չուզենա, որ իրան ճանաչեն, բեղ պահի, որ փողոցում իրան տենան չճանաչեն։ Հիմա օրինաց երկիրը բեղեր է պահել, դարձել հայկական վերածնունդ, նրանք ընդհանրապես ընդդիմադիր քաղաքական գործունեությամբ զբաղվելու իրավունք չունեն։ Ինչի են մտել ընդդիմադիր դաշտ, թող գնան ինչպես եղել են Սերժ Սարգսյանի իշխանության եւ կառավարության մեջ, թող այնտեղ էլ մնան, թե Սերժ Սարգսյանը դուսա վռնդել, հիմա բանեն է օգտագործել, ինչքան կարեցել է դուսա վռնդել, հիմա իրանք դառնեն տենց
բան խիստ ընդդիմադիր։ Ազգային ժողովում ընդդիմադիր թե ոչ ընդդիմադիր, ես չեմ ասում պրոիշխանական, այլ ուղղակի ձեր կարծիքը այսպես ընդդիմադիր են թե չէ, բայց ամեն դեպքում իրենց հայտարարող ընդդիմադիր կուսակցությունների հետ դուք արդեն 4 տարի աշխատում եք։ Միգուցե հնարավոր չէ այս ընտրություններից առաջ պայմանավորվել, որ ոչ թե հասներ ընտրություններից մի շաբաթ առաջ եւ Լուսավոր Հայաստանը հայտարարություն աներ, հնարավոր չէ, որ նախորդ պայմանավորվեիք, միգուցե այն ժամանակ հնարավորություն լինել, ոչ թե հենց հիմա, հենց այս պահին։ Գիտեք ինչ, քաղաքականությունը, ընդհանրապես որ ասում եմ պայմանավորվել, դա ինձ համար ինչի՞ ում հետ պայմանավորվես, ինչի՞ շուրջ պայմանավորվես։ Համակարծիք կուսակցության հետ։ Դե համակարծիք կուսակցություն փաստորեն չկա։ Եթե համակարծիք կուսակցություն լինի, մենք կլինենք մի կուսակցություն։ Ասենք մենք ո՞նց պայմանավորվենք մի կուսակցության հետ, մի падգամավորի հետ, որը ջղայնացած անդադ վստակ քվյարկում է հանրապետական կուսակցության օկտին։ Հետո էլ ասում է ես ընդդիմադիր եմ, ասում է բանա ազգային ժողովում քվյարկում է հանրապետական կառավարության օկտին, գալիս է Վանաձոր, ասում է եկեք հանրապետականի դեմ պայքարենք։ Այսինքն Երևանում կողմ են քվյարկում, Վանաձորում իբր հանրապետականի, իսկ Դիլիջանում ո՞նց է բալանսը։ Շատ լավ, որպեսի էլի հաղորդումը քարոշչական բնույթ չկրի, կուզենայի աստիճանաբար մոտենում ենք ավարտին հաղորդման, կուզենայի ձեր խոսքը լսել ընտրությունների, արդար ընտրությունների հետ կապված։ Այո, շատ կարևոր։ Առանց քարոզելու ինչ-որ մի կուսակցության կամ պատաբանելու։ Գիտեք, ես ուզում եմ, որ բոլոր ընտրողները մի բան արձանագրեն։ Քվյախցի մեջ իրենք միայնակ են և որևէ մեկը չի կարող վերահսկել իրենց ընդքվյարկությունը։ Ես կարող եմ ասել, մեր վստահված անձինք ներկայացուցիչները լինելու են տեղամասերում և երաշխավորելու են յուրաքանչյուրի գաղտնի քվյարկության իրավունքը։ Ուրեմն, ով ձեզնից ինչ խոստում է կորզել, ով ձեզ ասելա, վայ, եթե չքվյարկեք հանրապետականի օկտին կամ չգիտեմ, ու ձեզ գործից կազատենք, ես կան, որևէ մեկը չի կարող իմանալ, թե դուք ինչպես եք քվյարկում։ Նոր կյանքում էլ գյուղ տնետուն ոստիկանությունով չգիտեմ ինչով մտել էին իար ասել, որ գիտեք չէ ում օկտին պիտի քվյարկեք, որտես հարցում են, ասում են գիտեք չէ ում օկտին, իհարկե ասեք այո, գիտենք ում օկտին քվյարկեք, եւ քվյարկեք ընդդիմության օկտին, եւ քվյարկեք փոփոխություն մեկ ընդդիմության օկտին։ Այս շատ կարեւոր է, միչեւ հիմա մարդկանց այդպես խափելով փորձում են վերահսկել, քվյարկությունը գաղտնի է, որևէ մեկը չի կարող իմանալ, թե ով ինչպես քվյարկեց։ 20 վայրկյանի ընթացքում հավաքեք ձեր կամքը, քաղաքական փոփոխությունների ցանկությունը, ապագայի նկատմամբ ձեր հույսը եւ հավատը, եւ որոշում կայացրեք, որովհետեւ ձեր կայացրած որոշումից իսկապես շատ բան է կախված։ Իսկ առաջընթաց տեսնում եք ընտրությունների քարոզ արշավի ընթացքում, նախորդ ընտրությունների հետ կապված, ինչ որ խոչընդոտներ, ինչ որ այլ դրսևորումներ, որոնք որ օրենքին հակասում են, կան արդյոք այս պահին։ Գիտեք, 1-2 բաներ ես նկատել եմ օրենքի համապատասխանության իմաստով, բայց մենք դրան առանձին անդրադարձ կանենք։ Ես կարող եմ մի բան ասել, մեր կուսակցությունը ես ինքս քարոզ արշավների մեջ մշտապես մեզ վստահ են զգացել, նույնիսկ եթե լինում են խոչընդոտներ կամ ինչ-որ արգելքներ արհեստական, մենք այդ արգելքները հաղթահարում ենք, կհաղթահարենք, բայց ինչ վերաբերվում է ֆորմալ իրավական ընթացակարգերին, մենք 1-2 այդպիսի դետալ կա, որի մասին առաջիկայում կուսումնասիրենք, ավելի ճիշտ կհասկանանք դրանց համապատասխանությունը օրենքին և համապատասխան արձագանք կտանք։ Այդ կարծում տարբերություն կա, չէ՞, նախորդ ընտրությունների հետ համեմատած այս ընտրությունները։ Գիտեք ինչ, ես չգիտեմ դուք ինչ նկատի ունեք, ընդհանրապես ասում եմ, նույն գետը 2 անգամ չես մտնի, ցանկացած ընտրություն ցանկացած ընտրությունից տարբերվում է նրանով, որ մեր կուսակցությունը օրինակ Վանաձորի քաղաքապետի ավագան ու նախկին ընտրություններին չի մասնակցել, այս ընտրություններին մասնակցում է, եւ սա ամենակարևոր տարբերությունն է, որ այս պահին մեզ համար գոյություն ունի։ Պարոն Փաշինյան, որպեսզի հավասարության սկզբունքը պահենք, եւ մենք նշեցինք մեր խոսքում մի քանի կուսակցության անուններ, բայց կան նաեւ այլ կուսակցություններ, որոնց մասին կուզենայի նաեւ ձեր կարծիքը։ Մի փոքր ավելացնենք եթե հրաժամը, եւ նաեւ հիշատակենք այլ կուսակցությունների, որոնք որ այսօր խրցապայքարի մեջ են։ Օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Նույնը կասեմ Բարգավաճ Հայաստան կուսակցության մասին։ Ընդհանրապես այն կուսակցությունները, որոնք
կապ ունեն Սերժ Սարգսյանի իշխանության ծագումնաբանության հետ, ես այդ կուսակցություններին չեմ կարող ընդդիմություն համարել։ Եվ Բարգավաճ Հայաստանը ոչ գոյության ընթացքում եղել է Սերժ Սարգսյանի հենարանը, ապա նաև Հովիկ Աբրահամյանի հենարանը, իսկ թե ինչ արեց Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայաստանցիների հետ 2015 թվականին, որ նրանք ուղղակի Սերժ Սարգսյանի մի ելույթից վախեցան եւ ցակուցրի եղան, դա կարծում եմ շատ բանի մասին է խոսում։ Ձեզ հավատալով, ձեզ լսելով, մենք պատկերացում ենք կազմում, որ Վանաձորի դիմ ընտրություններում միակ կուսակցությունը, որը որ իշխանական կուսակցություն չէ, դա ձեր կուսակցությունն է։ Գիտեք, ուրիշ բանա իշխանական, ուրիշ մեր ես կարող եմ երաշխավորել հետեւյալը։ Մեր կուսակցությունը երբեք Սերժ Սարգսյանի հետ չի ունեցել, չունի եւ չի ունենալու կուլիսային պայմանավորվածություններ։ Ինչը ցավոք սրտի չեմ կարող ասել մյուս կուսակցությունների մասին։ Եվ վերջում նաեւ դաշնակցությանը չմոռանանք։ Դե դաշնակցությունը իշխանության մասը Սերժ Սարգսյանի իշխանության մասը։ Ինչ? Նորմալ եք նայում դա։ Ինչ դաշնակցությունը։ Իհարկե նորմալ չեմ նայում։ Բայց չմոռանանք, որ դաշնակցությունը քարյակի հայտնի այդ process-ների ժամանակ հայտնի հանդես էլ գալիս որպես ընդդիմադիր կուսակցություն։ Եվ մարդկանց կոչ էին անում, եկեք իշխանապողություն անենք, այսեր իշխանապողությունը, որ վերջում դառնան իշխանության անդամ, որ Սերժ Սարգսյանն է մնա։ Պարոն Փաշինյան, այն կուսակցությունները, որոնք այսօր մասնակցում են։ Չէ, ես ուզում եմ մենք ճիշտ հասկանանք իրար։ Խնդիրը հետևել քաղաքական սկզբունք է։ Եվ Բարգավաճ Հայաստան կուսակցության մեջ, եւ դաշնակցության մեջ, եւ բոլոր կուսակցությունների ես անձնական հարթության հարցեր չեմ քննարկում։ Ես քննարկում եմ քաղաքական հարթության հարցեր։ Եթե այդ կուսակցությունների հետ մենք որևէ մեկի հետ ունենայինք ընդհանուր ռազմավարության եւ մարտավարության մասին ընդհանուր տեսլականներ, մենք կլինենք մի կուսակցություն։ Բայց քանի որ մենք մեր սկզբունքներն ունենք եւ համաձայն չենք նրանց հետ, ինչ համար ցավալի է, որ հիմա այս վերջին շրջանում նաև Հայ ազգային կոնգրեսը, որի հետ ոչ թե կուսակցությունը, այլ Հայ ազգային կոնգրես կուսակցության հետ մենք համագործակցության պատմություն չունենք, բայց Հայ ազգային կոնգրես դաշինքի ներկայացուցիչների հետ մենք քաղաքական որոշակի փուլում համագործակցել ենք, եւ ինձ համար ցավալի է, որ այդ քաղաքական ուժը նույնպես որոշակի այսպես շփումների հրապարակային եւ կուլիսային բանակցությունների մեջ է Սերժ Սարգսյանի հետ։ Մեզ համար սա ընդհանրապես անընդունելի գործելակերպ է։ Իսկ իրենք էլ են դա ասում, դուք որ կուլիսային հարաբերությունների մասին։ Բայց ասեն, չասեն, դա ակնհայտ է, ինչի դուք տեղյակ չեք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանի նամակ էր գրել, հետո հանդիպում էր տեղի ունեցել։ Խոսքը վերջի իրադարձությունների մասին։ Տասնածռերի հետ կապված էլ դուք գիտեք, մենք շատ բացասական գնահատական ենք տալիս Լևոն Տեր-Պետրոսյանի հուլիսի 22-ի հայտարարությանը, որով վերաբերվում էր Սասնա ծռերի ՊՊՑ գնդի գրավման օրերին, եւ ես դա համարում եմ խայտարակ հայտարարություն, որը ըստ էության աջակցություն էր Սերժ Սարգսյանին։ Պատրաստ եք արդյոք այս հաղորդումից հետո ընդունել հրավերը հերոստատեսային դեբատի այն կուսակցությունների ներկայացուցիչների հետ, որոնց մասին նոր խոսեցինք։ Որ կուսակ, եթե նրանք կլինեն, դուք գիտեք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինձ առաջադրել է որպես վարչապետի թեկնածու, որը ոչ թե այս իշխանության կազմում է ենթադրում, որ մենք պատկերացնում ենք վարչապետի թեկնածու, այլ իշխանապողության process-ը ավելի լավ կազմակերպելու համար։ Քաղաքականության մեջ այսպիսի կանոն կա, որ եթե համարժեք առաջին դեմքերի հետ կլինեն բանավեճերի հրավերներ, ես իհարկե կընդունեմ։ Ես 2 օր առաջ էլ հետք AM կայքը ինձ առաջարկեց բանավիճել պարոն Էդմոն Մարուկյանի հետ, ես ընդունեցի հրավերը, բայց պարոն Մարուկյանը ցավոք չընդունեց։ Այնպես որ այդ կուսակցության առաջին դեմքերի հետ եթե հրավեր լինի, իհարկե ես կընդունեմ։ Միանշանակ։ Ինչ ընդունեց, ինչ պատճառով։ Ես չգիտեմ պատճառաբան, ինձ հետքից ուղակի ասել են, որ չի ընդունել պատճառաբանությունների մասին, ինձ տեղյակ չի։ Այլ հրավերներ չեք ունեցել։ Ոչ, այլ ես սովորաբար բանավեճերի հրավերներ ընդունում եմ, եթե ֆորմատի առումով դա ընդունելի է լինում մեզ համար, այսինքն պետք է նա որոշակի արարողակարգային կանոններ պահպանվեն։
Բայց այդ կուսակցությունների առաջին դեմքերի հետ իհարկե պատրաստ եմ բանավեճ։ Շատ լավ, շնորհակալություն զրույցի համար։ Բարեկամներ, տեսակետի հյուրներ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ազգային ժողովի պատգամավոր պարոն Նիկոլ Փաշինյանը։ Կհանդիպենք։